Հայակվե դիտորդական առաքելության ստեղծելու պատճառներից մեկն էլ նաև այն է, որ Հայաստանում փաստացի քաղաքացիական հասարակության ճգնաժամի եւ պետական իշխանության մարմինների քաղաքական իշխանության կողմից ուզուրպացիայի պայմաններում խիստ մտահոգություն կա, որ ժողովրդավարական գործընթացներն ու ինստիտուտները հայտնվել են անհետացման սպառնալիքի տակ։ Եվ հետևապես Երևանի ավականու այս ընտրությունները այդ տեսանկյունից մենք պետք է օգտագործենք մեր բոլոր հնարավորությունները թույլ չտալու ժողովրդավարական գործընթացների բռնի անհետացումը եւ իշխանության ցեմենտման համար հիմքերի ստեղծումը տիրանալով Երևանի իշխանությանը։ Մեր նախաձեռնության հիմնական թիրախը, հարգելի հայրենակիցներ, քվեարկության ընթացքն է։ Հիմնական թիրախը, մեր ուշադրությունը հիմնականում քվեարկության ընթացքի վրա ենք պահելու եւ ձայների ամփոփման վրա, որովհետեւ այս պահի դրությամբ առկա են մտահոգիչ ազդանշաններ։ Ազդանշանների թվում ես երկուսը կառանձնացնեի։ Մեկը, որ բազմաթիվ քաղաքացիների մարզային բնակության հասցեներից հանում եւ գրանցում են Երևանում, դա նշանակում է, որ քվեարկության ընթացքում խնդիրներ են առաջանալու լրացուցիչ ցուցակների հետ կապված, եւ երկրորդը, որ ավելի այսպես մեծ ու մտահոգիչ հանգամանք է, գումարի վարձատրության դիմաց գործունեություն իրականացնող բակային գործունյաները կամ այսպես կոչված տասովշիկները, որոնց թիվը շատ-շատ մեծ է, եւ նրանք են այս պահին լծված հավաքագրման աշխատանքների եւ ուղղորդման, եւ այդ ուղղորդումը իր համապատասխան արտահայտությունները գտնելու է նաեւ քվեարկության ընթացքում։ Այսպիսով մեր հիմնական թիրախը քվեարկության ընթացքն է լինելու եւ մեր դիտորդական գործունեությունը կենտրոնացած է լինելու դրա դիտարկման վրա։ Այդուհանդերձ մենք նաև նախընտրական քարոզչության շրջանը եւս դիտարկել ենք, եւ այդ դիտարկմանը աջակցել են նաեւ մեր լրատվամիջոցներում, եւս մեկ անգամ շնորհակալություն ենք հայտնում այդ կատարած մեծ ծավալի աշխատանքի համար, եւ այդ նախընտրական քարոզչության շրջանում կրկին մեր ուշադրության կենտրոնը տրամաբանորեն գործող իշխանություններն են, քաղաքացիական պայմանագիրն է, որովհետեւ իրենց ռեսուրսներով եւ իրենց վարքագծով նրանք ստեղծել են խիստ անհավասար պայմաններ մնացած ուժերի հետ կապված։ Թեև ինչպես պարոն Չալաբյանը նշեց, մրցակցությունը, այո, նշանակալի է, սակայն այդ մրցակցության պայմաններում էլ խիստ անհավասարություն գոյություն ունի։ Եվ այսպիսով այդ անհավասարությունը եւ խախտումները պայմանականորեն մի քանի խմբերի ենք բաժանել, որոնցից մեկը քարոզչական, տեղեկատվա-քարոզչական անհավասարությունն է, երկրորդը կոռուպցիոն հովանավորչական սխեմաների կիրառմամբ նյութական անհավասարությունն է, երրորդը վարչական ռեսուրսի գործադրման հետևանքով ստեղծված անհավասարությունն է, չորրորդը պատկան մարմինների վերահսկողության բացակայությամբ ստեղծված անհավասարությունն է, եւ հինգերորդը արտաքին գովազդի չսահմանված ձևերի կիրառմամբ ստեղծված անհավասարությունն է։ Այս թվարկվածները ամբողջական չեն ամփոփում անհավասարությունների ու խախտումների ցանկը, բայց սրանք հիմնականներն են, եւ դրանց կապակցությամբ ես կցանկանամ մի քանի ուղղակի այդպես դիտարկումներ անել կոնկրետ օրինակներ բերելով։ Ինչ վերաբերում է քարոզչական անհավասարությանը, մեր լրատվամիջոցների, մեր հանրության ուշադրության կենտրոնում էր Տիգրան Ավինյանը, ով մեկ տարի առաջվանից դեռևս սկսեց չհայտարարված, չարտոնված քարոզչությունը, քարոզարշավը։ Հայաստանի հանրային հեռուստատեսության կողմից նա գրեթե ամենօրյա ռեժիմով գտնվում էր լուսաբանման ներքո, Հայաստանի հանրային հեռուստատեսության կողմից լուսաբանման ներքո, եւ այդ լուսաբանումը իրականացվում էր նաեւ այո նախընտրական քարոզչության ֆոնով դեռևս Երևանի ավականու ընտրություններից մեկ տարի առաջ։
Մյուս կարևոր հանգամանքը քարոզչական անհավասարություն առաջացնելու տեսանկյունից դա իշխանությունների հովանավորությամբ, իշխանությունների ֆինանսավորմամբ սնկի պես աճող բազմաթիվ սոցցանցային հաշիվներն են, որոնք ուղված են Տիգրան Ավինյանի քաղաքական հակառակորդների մրցակիցների սևացնելու նրանց Երևանի ավականու ընտրությունների հետ կապ չունեցող նրանց մասին տեղեկատվություն փոխանցելու դիցուք ինչպես օրինակ երեխաների բանակում ծառայել չծառայելու հանգամանքները եւ այլն կոռուպցիոն հովանավորչական սխեմաների կիրառմամբ նյութական անհավասարություն մենք գիտենք որ ամենաշատ նախընտրական ֆոնդը գտնվում է հենց գործող Երևանի գործող իշխանության քաղաքացիական պայմանագրի ձեռքին եւ հատկանշական է որ նվիրատուների ինչպես իրենք են հայտարարել որ դա նվիրատվության արդյունքում է սակայն նվիրատուների ցուցակը մինչ օրս հանրությանը հայտնի չէ եւ այստեղ առկա են կոռուպցիոն լուրջ սխեմաներ որովհետեւ նվիրատվությունը ընտրական օրենսգրքով կարգավորվում է եւ որոշակի գումարային սահմանաչափեր կան եւ թաքուն պահելը հասարակությանի ծածկելը վկայում է այն մասին որ վարչական ռեսուրսի գործադրմամբ կոռուպցիոն սխեմաների գործադրմամբ նրանք ունեն նյութական մեծ առավելություն մնացած խաղացողների համեմատ։ Մյուս խումբ խախտումները վերաբերում են կաշառատվությանը կամ կաշառատվություն պարունակող խոստումներին։ Մի քանի օր առաջ հանրությունը տեղեկացավ 1000 դրամանոց քայլերթերի մասին, որ հավաքագրում են մարդկանց երիտասարդների, աղջիկների համապատասխան շապիկներ հագցնելով եւ յուրաքանչյուր ժամի դիմաց 1000 դրամ վճարելու խոստումով, որպեսզի մասնակցեն Տիգրան Ավինյանի քայլերթին։ Հատկանշական է, որ այս կապակցությամբ որևէ վարույթ չընդունվեց, որևէ գործընթաց իրավական չնախաձեռնվեց, ի տարբերություն այն դեպքի, երբ սուտ այսպես ասած, տեղեկատվության հիման վրա չճշտված կեղծ տեղեկատվության հիման վրա իմ կողքին նստած իմ գործընկերոջ Ավետիք Չալաբյանի նկատմամբ մի տարի առաջ նախաձեռնվեց քրեական հետապնդում եւ մի քանի ամիս մարդը հասկացրեց կալանավայրում։ Մյուս օրինակը ես ուզում եմ շեշտել Երևանի քաղաքապետարանի կանաչապատման համայնքային ոչ առևտրային կազմակերպության աշխատակիցների 500 աշխատակցի ընտրություններից մի քանի օր առաջ պարգևավճարների բաժանում։ Սա կաշարքի ձև է եւ մյուս օրինակը բազմաթիվ օրինակների մեջ մյուս օրինակը որ ես ուզում եմ շեշտել դա օրինակ Մալացիա Սեբաստիա վարչական շրջանում սոցիալապես անապահով մարդկանց կենցաղային տեխնիկա նվիրելու վերաբերյալ հայտարություններ, որ տեղադրված էր վարչական շրջանի ուրեմն Facebook-յան էջում։ Մեկ այլ օրինակ կարող եմ բերել մասնավորապես Նուբարաշեն վարչական շրջանում Տիգրան Ավինյանի քարոզչության ժամանակ քաղաքացին մոտենում է նրան գազի հետ կապված խնդրով եւ նա տալիս է համապատասխան ցուցումներ, խոստանում է, որ գազը հենց հիմա բանկանենք, հենց հիմա զանգում ենք, կարգավորում ենք այդ հարցերը։ Այսինքն այստեղ նախընտրականը եւ պաշտոնեականը խառնվում են իրար եւ սա ստեղծում է անհավասար պայմաններ, երբ որ մարդը իր պաշտոնական լիազորություններն է իսպաս դնում իր քաղաքական գովազդին, սա նույնպես կոռուպցիա է։ Ամենաակնհայտ, ակնառու եւ թմբկահարված խախտումը վարչական ռեսուրսի գործադրումն է, որ տեղի ունենում նախընտրական քարոզչության շրջանում։ Մեծ թվով հանրային ծառայողների ներգրավում քարոզչության մեջ։ Հանրային ծառայողը պետք է կատարի իր հանրային ծառայողի պարտականությունները եւ պետք է ապահովի վարչական շրջանների կամ քաղաքապետարանի բնականոն գործունեությունը։ Միջդեռ մենք ինչ ենք տեսնում։ Մենք տեսնում ենք բազմաթիվ դեպքեր, երբ որ քաղաքապետարանի աշխատակազմը քայլում է
աշխատակազմի ներկայացուցիչներ, վարչական շրջանների աշխատակազմերի ներկայացուցիչներ եւ ղեկավարներ մասնակցում են քարոշչությանը, մասնակցում են նախընտրական քարոշչությանը։ Օրինակ, օգոստոսի 24-ին Էրեբունի վարչական շրջանում, երբ որ տեղի ունենում Տիգրան Ավինյանի քարոշչությունը, այդ քայլերթին եւ այդ քարոշչությանը մասնակցում էր վարչական շրջանի ղեկավար Հակոբ Բալայանը, ով թեև լրատվամիջոցների առջև արդարացավ, որ ինքը գտնվում է արձակուրդի շրջանում եւ այդ արձակուրդի թեման շոշափվում է այլ պատասխանատուների կապակցությամբ, բայց այստեղ կարեւորը հարցի էությունն է. Ինչ կապ ունի արձակուրդի մեջ է, թե հատուկ արձակուրդ է վերցրել, որպեսզի քարոշչությանը մասնակցի։ Սա վկայում է այն մասին, որ հանրային ծառայողները իրենք կոնկրետ քաղաքական գործընթացի մեջ ներգրաված են։ Երկրորդ օրինակը, սեպտեմբերի 4-ին Տիգրան Ավինյանի կողքին շրջում էր Երևանի քաղաքապետարանի շինարարության և բարեկարգման վարչության պետ Խորեն Գրիգորյանը։ Նրա կողքին շրջում էր Երևանի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության վարչության պետ Արսեն Կարոյանը։ Սեպտեմբերի 10-ին, օրինակ, Արաբկիրում Տիգրան Ավինյանի քաղաքապետի թեկնածուի հետ միասին քարոշչության էր դուրս եկել գործող քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար, որ պետք է իր ֆունկցիաները իրականացներ քաղաքապետարանում, Լևոն Հովանիսյանը։ Նրանց կողքին էր նաև Արաբկիրի վարչական շրջանի ղեկավար Արամ Ազատյանը։ Քաղաքացիները տարբեր հարցեր էին բարձրացնում եւ այդ հարցերի պատասխանները տրվում էր նորից պաշտոնական ռեսուրսների օգտագործմամբ։ Օրինակ, քաղաքացիներից մեկը բարձրացնում էր մայթերի, սալաքարերի, սուր եզրերի հետ կապված հարցեր եւ անմիջապես հրահանգավորվում է Կամո Արեանին այս հարցով պետք է դիմել եւ այդպես շարունակ։ Վարչական ռեսուրսի գործադրման պանհավասարության առաջացնող մյուս խումբ աղաղակող խախտումը վերաբերում է մեծ քանակությամբ մարդկանց տիպողաբար հանրահավաքներին, այդ հավաքներին բերելը։ Նոր խումբ տեղի ունեցած եւ լուսաբանված դեպքը սրա փայլուն վկայություններից մեկն է, որ ամբողջական կոլեկտիվներ, դպրոցների ամբողջական կոլեկտիվներ, մանկապարտեզների ամբողջական կոլեկտիվներ, նույնը տեղի ունեցել նաեւ Ավան վարչական շրջանում։ Այդ ինչպես եղավ, որ մանկապարտեզի 40 հոգանոց, 30 հոգանոց ամբողջական աշխատակազմը այսպես հիացած է Տիգրան Ավինյանի գործունեությամբ եւ մասնակցում է նրա քարոզարշավին։ Ես այս կապակցությամբ ուզում եմ հատուկ շեշտադրում անել։ Առկա է տեղեկատվություն, որ վաղը երեկոյան Էրեբունի թանգարանից մեկնարկելու է քաղաքացիական պայմանագրի քայլերթը դեպի քաղաքապետարան։ Այդ քայլերթին մեծ քանակությամբ հանրային պետական ծառայողներ են բերվելու ստիպողաբար, ընդ որում նաև մենք տեղեկություն ունենք, որ ուժային կառույցների ներկայացուցիչներ լինել։ Հատկանշական է հատկապես ուժային կառույցների համար, որ նրանք սահմանադրորեն են պարտավորված պահպանելու քաղաքական չեզոքություն եւ չխառնվելու քաղաքական գործընթացների։ Մենք ունենք այդ տեղեկությունը, մենք խնդրում եւ հորդորում ենք լրատվամիջոցներին լուսաբանել, ակտիվ լուսաբանել այդ քայլերթը եւ խնդրում ենք նաեւ քաղաքացիներին իդենտիֆիկացնել, նույնականացնել իրենց ճանաչած հատկապես ուժային կառույցների ներկայացուցիչներին, պետական ծառայողներին եւ հայտնել մեզ հայակվե դիտորդական առաքելությանը։ Եվ օգտվելով առիթից նաեւ հորդորում ենք այդ պետական ծառայողներին եւ ուժային կառույցների հատկապես ներկայացուցիչներին ձեռնպահ մնալ, չտրվել այդ կարգադրությանը, չանել այդ կարգադրությունը եւ չմասնակցել ու չնպաստել ժողովրդավարական գործընթացների անհետացմանը։ Այս ամենի զուգահեռ նաեւ պետք է երկու խոսք ասենք արտաքին գովազդի հետ կապված։ Քաղաքի բոլոր սահմանված եւ չսահմանված վայրերում փակցված է Տիգրան Ավինյանի մեծադիր պաստառները։ Այդ պաստառների զգալի մասի վրա բացակայում է տպագրատան, տպաքանակի մասին տեղեկատվություն, ինչը ընտրական օրենսգրքով սահմանված պարտադիր նորմ է։ Բազմաթիվ չսահմանված վայրերում, շենքերի պատերին հատկապես,
փակծված են այդպիսի պաստառներ, այդ պաստառներով ողողված է, որը եւս քարոշչական տեսանկյունից անհավասարություն է առաջացնում։ Եվ այս ամենի վերաբերյալ մամուլում, սոցցանցերում բազմաթիվ են արկա հրապարակումները, բայց ոչ կենտրոնական ընտրական հանձնաժողովի, ոչ տարածքային, ընտրատարածքային ընտրական հանձնաժողովների կողմից համապատասխան ընթացք չի տրվել որևիցե խախտման։